Երևանի ժամանակով զրուցաշարն է Factor TV-ի եթերում բարև ձեզ այսօր մեր հյուրը գրող Արփի Ոսկանյանն է ողջույն Արփի շնորհակալ եմ որ եկաք մեզ հյուր Բարև ձեզ ես էլ եմ շնորհակալ Արփի արդեն հայտնի է արտարետ խորհրդարանական ընտրությունների օրը հունիսի 20-ը ըստ ձեզ այս ընտրությունները ներքին քաղաքական ճգնաժամը լուծելու լավագույն ելքն է արդյոք ընտրությունները պետք է որոշեն այդ ճգնաժամը ինչպես հանգուցալուծվի Ըստ քաղաքական մշակույթի այսպես կոչված, իհարկե ինչ-որ մի նման միջոցառում պետք էր, որպեսի ժողովուրդը վերահաստատի իր վստահությունը կամ և իշխանությունը վստահ լինի, որ ունի այդ վստահությունը կամ այսքան ստուգի մի յուրատեսակ քննություն պետք էր և այդ առումով երևի անխուսափելի էր ընտրությունը, սակայն մյուս կողմից հաշվի առնելով համավարակը, հաշվի առնելով այս մեր ծանր ջարդված վիճակը, հոգեբանական և բարոյական վիճակը, հաշվի առնելով բոլոր են ամբողջ շահառուների ամբողջ հավաքածուն, որը պատրաստ կանգնած այս խառը պղտորը ջրում փորձում է ձուկ բռնել, որում ամենաբազմազան շահառուների մի մեծ սպեկտր, սկսած փոքր խաղացողներից, մինչև մեծ գերտերություններ և այլն, այսինքն այս ամեն ինչը հաշվի առնելով, ես կարծում եմ, որ ընտրությունը իհարկե մեզ համար, ընտրությունները մեզ համար մի քիչ բարդ քննություն են լինելու, այսինքն սկսած կենցաղային կազմակերպման հարցից, այսինքն քարոզարշավի կազմակերպման, դրա ֆոնին աճող ուրեմն կորոնավիրուսով հիվանդների թվից, այո, վարակակիրների թվի, սկսած այս տիպի հարցերից, մինչև ընդհանրապես քաղաքական ուժերի և քաղաքական դաշտը պատրաստվածության բերելու կարևոր հարց է։ Ես կարծում եմ, որ օրինակ մեր քաղաքական դաշտը նման քննության պարզապես պատրաստ չէ։ Այ հենց դրա մասին էի խոսում։ Պատրաստ ենք դրան։ Չէ, մենք պատրաստ չենք, որովհետև ընտրությունը ըստ էության անհասկանալի է ինչի և ինչի միջև է լինելու։ Երբ որ նայում ենք սոցիոլոգիական հարցումները, տեսնում ենք, որ խայտառակ մեծ տարբերություն կա, այսինքն իշխող ուժի և մնացած այո դիմադիր և մնացած կուսակցությունների միջև, շատ մեծ է այդ անդունդը, և տեսնում ենք, որ քաղաքական դաշտը պարզապես պատրաստ չէր, այսինքն այդ մյուս ուժերը չեն հասցրել դիրքավորվել, չեն հասցրել պատրաստվել, ներկայանալ մարդկանց, մենք ունենք կուսակցություններ, որոնց մասին նույնիսկ չգիտենք էլ, այսինքն, բայց եթե ժամանակ տրվեր դրան, մի քիչ ավելի երկար, չգիտեմ, միգուցե կարողանային պատրաստվել, պարզապես ինչ-որ մտքեր հղանային, գաղափարներ, ծրագրեր, այսինքն մենք գնում ենք ընտրության չունենալով վստահ եմ, որևէ մեկը որևէ ծրագիր չի ներկայացնելու, որովհետև ժամանակը շատ կարճ էր։ Իսկ այստեղ կարևորը ծրագիրն է, չէ՞, ոչ թե անընդհատ անձերի վրա կենտրոնանալը, չէ՞, որ պետք է։ Իհարկե, մենք անընդհատ նույն սխալն ենք կրկնում և նույնիսկ այս տեսակ աղետից հետո, երբ պիտի հասկանայինք, պիտի վերլուծեինք և հասկանայինք մեր սխալները, մենք էլի նետվում ենք նույն քայլերը անելու, ակնկալելով տարբեր արդյունք, բայց հնարավոր չի, նույն քայլերի հերթականության դեպքում արդյունքը լինելու է նույնը կամ նման։ Արփի, իսկ քաղաքական այս բեկումը ընտրությունների մասով, արդյոք ցնցումների առիթ չի տա և արդյոք մեր պետությունը պատրաստ է այդ նոր ցնցումներին։ Այս ամենից հետո հատկապես պատերազմից հետո նաև համավարակի կոնտեքստում ցնցումների նկատի ունեք Ներ քաղաքական նոր ցնցումներ ըստ էության սպասվում են կամ պատերազմի նման ես չեմ ուզում այդ կոնտեքստում խոսել բայց ընդհանուր առմամբ ամեն ինչ էլ հնարավոր է այսինքն չգիտեմ հասարակության մեջ խմբեր են կրկին խմբեր է բաժանվելու հանրությունը կարծում եմ ոչ չեք կանխատեսում ամբան ես բավականին շատ շփվում եմ մարդկանց հետ և ու չասեմ բավականին շատ, բայց ամենայն դեպս շփվում եմ անծանոթ մարդկանց հետ և տեսնում եմ, որ այդպես խոսում ենք էլի, այսինքն առանց գիտեք ուրիշը երբ որ սոցիոլոգիական հարցում է, երբ որ մարդուն մոտենում հարց են տալիս ու ինքը կամ տրամադրված է, բայց երբ որ դու տրամադրությունն ես շոշափում,
Ну, а скажем, если вы говорите, что Марта меняк это Андреа Тартики хед, инка меняй на ванна камцам, а скажем, если ума Андрелу, я скажу, что это без фрагментации, чем мы разара кутуне. А с пахин беверацум, что здесь? Чека нужер, ворон, хета пандумен, ворошаки шахер, я вихарке урне не тужер, ирен сама хохнере, пац, а сел ворда, тарац, фуме, амбох, часара, куцам, вра, я ворасен, гюраци, мартик, кам, чекита, со, кака, ну, цуниц, микайл, энгом, кангнац, мартик, без шахагаргирен, мианалу, это уже рин, и че, езда чем тесну. А велиша тесну, мем стапуцун, и тарберуцун, инак социалка. Хуморист гадсума, если кашат каревор банер, воронг мартун стапем пахун. Бат итар берутсун от Фейсбукян мечавайри, поготсун дарсум айгинерум, совракан мартик, воч картик стехцох мартик, совракан мартик, шат авели стапен датум, ев хасканум эн ворьете ду кестерватсе энтрелу, асенг макарони ев картофели мечев. Ты чес каро контрел хашламан асенгте. Вати камватагуни норинако. Масов, ага. Вати ватагуни мичев не кати унек. Че не кати чунем вати у ватагуни, не кати унем. Ени чор кес тарваце, ени чор унес контрелу. Эскан јете кодаштум ССС ужежнен. Ты чес каро Еревагаел вор кес хамар чес каро контрел асенг Вацлав Хавелин. Ми бан воро кес. И чор ми бан воро кес хамар гуце идзалакане, оринаки хамар береци. Бат кес тарват че интрелу нера ев коно ецаци мичев. Кес бити интрес сра сра ев сра мичев. Ерорт ужи аркаютун тес нумек воро вор каро га воро шич линели. Похел мотнолорта. Цавок сорти воч. Ев чем тестнум ев каниш вор аранзин покрик хамбакнер вор тах маткерен самвум сенс матки цилер кан бат жаманакеш пет вор псиет цилер микич ажен ев вор псиет ужера покрик ес ужера микич авели мецанан неркаанали дарнан ев хавакнен эт ерорт ужи дерестанснел кам айленд ранглинел унели да хима че хима чка испахин цавок сорти инчек карцум интрутюнерит хето кагароганнанг мотнолорт арохчацнел те да хнараворе бери нор ларумнери нор вахумнери ай инчписин эт канхатесуме ис карцум вор мес архасаряк жаманак ер петк арзапес жаманак бужвелу хамар. Вот это мегче карох Еревакаел, вор зачинчи территорию нецел. Ев мег карох ченг, вот мег шат занер харватсенг стацел. Ев мег жаманакер петк, эт харватс хасканалу марселу дранец арохчатсат апакинваз дурскалу хамар. Ты что, хаскан матручунер петкелинер авели ушестцест? Им картиковайо, ев эт депкум мег куне наинг попохутсун. Если мака хамаря востахем, вор попохутсун чилинелу. А если попохутсун калине нарумо, вор гуцеха йотанасун токос неркаятсватсун чиуне на, аль авели кич. Энтадрен ев гуце хорортанум панавечи инч вор банер куне на, а элементнер гуце ха эс арумов Микич тарбер хортаран калини, бат картумем вож эли ишханутсуна химна айо камана картумем. Нескай сишханутсуна камана. Картумем айо камана. Воч нуин токосайн харабелючам. Айо, ток мя кпохви бана токосайн. Явануна ха, чили гуце чилини им кайла дашин, кайл калини кацсиакан пайманагри, сэнк кацсиакан пайманагира хмбакцутсуна. Адписи не теж канхате сумадер. Партсумем, ха.
Բայց եթե մենք մի քիչ համբերություն ունենանք եւ կարողանայինք շունչ քաշել ու տրամադրվել, հասկանալ, որ պետք է պատրաստվել դրան, կունենայինք ուրիշ պատկեր եւ հնարավոր է, որ կհասցներ այդ երրորդ ուժը ձևավորվել։ Որպես գրող ինչ եք կարծում, ես ինչպիսի ուժը պետք, որպեսզի հնարավոր լինի պատկերացնել, որ քաղաքական էլիտան կարող է լինել նաև ինտելեկտուալ էլիտա։ Այդ դրան մենք երբ կհասնենք։ Մենք հեղափոխությունն առհասարակ ցույց տվեց մեր ներուժը, հեղափոխությունը եւ ներկայիս իշխանությունը ցույց տվեց մեր իբրև հասարակության ներուժը, մտավոր է թվում։ Եվ մենք այս առումով շատ բան, շատ մեծ երևակայելու առիթ պիտի որ չունենանք, որտեղ պիտի հասկանանք, որ սա այն էր, ինչ որ հասունացել էր 30 տարվա ընթացքում, ոչ թե 2-3, այլ 30 տարվա ընթացքում մենք կարողացանք ձևավորել այսպիսի մի շարժում եւ իշխանության բերել այս խումբը, այո, այս ուժը։ Եվ ուրեմն ակնկալել, որ մենք կարող ենք 2-3 տարին մեկ հեղափոխություն, սերնդափոխություն, չգիտեմ ինչ անել, դա իհարկե ծիծաղելի է։ Մենք նախ չենք կարող, երկրորդը այդ մարդիկ, էլի եմ ասում, երկնքից չեն իջնելու, երկնքից մեզ նվեր չեն տրվելու, նրանք մեր միջից են դուրս գալիս, եւ եթե մեր ընդհանուր միջին մակարդակը մեր հասարակության որոշակի մակարդակ է, պետք չի ակնկալել, որ նրանք շատ բարձր եւ շատ ինտելեկտուալ են լինելու։ Իդեպ մենք սովոր ենք, որ փրկչի կերպարի սպասենք, համաձայն եք, որ երկնքից իջնի մեկը։ Այո, փրկիչը, որ հետո էլ դառնա քավության նոխաս։ Ամեն շատ արխաիկ, շատ այսպես հին կրոնական, հին հավատալիքների մակարդակով ընթացող process-ներ են։ Այդ մտածողությունը ինչի է բերում, այդ փրկչին սպասելը եւ այլն։ Բերում է պատասխանատվությունից, անձնական պատասխանատվությունից հրաժարման, այսինքն մարդիկ ընտրում են եւ մտածում են, որ այդ մարդը պետք է իրենց փոխարեն աշխատի, պետք է բանը հաղթի պատերազմը իրենց փոխարեն, պետք է, չգիտեմ, երկնքից աստղեր, եւ եթե չի անում այդ բաները, ուրեմն ասենք չկա մեղքի, մեղքի էլ չասեմ, մեղքի զգացումը, որովհետև մի քիչ ուրիշ այդ պատասխանատվության զգացումը եւ մեղավորության զգացումը մարդկանց մեջ չկա, մարդիկ ամեն կերպ փորձում են իրենց վրայից թոթափել, այդ թվում եւ պարտության բեռը, որովհետեւ իրականում դա շատ ծանր բեռ է, հասկանալ, որ դու պարտվել ես եւ հենց դու ես պարտվել, ոչ թե ուրիշ մեկը, դու քո պատկերացումներով, քո երազանքներով, քո սխալ վատ գիտակցված, չվերլուծված, չծանված, չմարսված պատկերացումներով, թերի գիտելիքներով դու պարտվել ես։ Այդ բանը մարդիկ չեն ուզում ընդունել պարզապես, սա ամենացավալին է։ Ես կարծում եմ, որ մեր առաջընթացի կամ այսպես հառնելու այդ process-ը կարող է սկսվել այն պահից, երբ մենք կգիտակցենք, որ հենց մենք ենք դա, մեր մեղքն է դա։ Ես հասկանում եմ, որ սա մի քիչ պոպուլիստական է հնչում եւ ծեծված, եւ տարբեր սերունդների իշխանությունները միշտ այս բաները փորձել են ներարկել, բայց կոնկրետ այս դեպքը, կոնկրետ եթե խոսում ենք այսօրվա մասին, այո, մեզ պակասում է այդ անհատական պատասխանատվության զգացումը յուրաքանչյուրին։ Շնորհակալ եմ արփի զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարներ Ֆակտոր TV-ի եթերում կհանդիպենք։